Herkese hypokalem. Այսօր հայբոխանյանը մեր հյուրն է։ Սիմուս ակցիան նախագահ, ազգայժողովի պատգամավոր։ Հայբոխանյան, ինչ գործընթացի մեջ եք։ Նախագահությունից։ Երեխեքին եմ ուզում բարևել, պատկերացնում որ բոլորը դարձան երևի։ Այսպես զարթնեն գնացել է մեր նախընտրական անցուդարձից, բայց սա ինչ անես, պետք է խոսենք, պետք է նախապատրաստվենք, պետք է կարողանանք կանխատեսել և ուզում ասել, որ այս հանդիպումը կամ նախընտրական փուլը, որ հիմա տեղի ունենում, երեք կարևոր խնդիր կա, որ մենք պետք է պատկերացնենք, ինչու՞ն է այսպես ասած։ Առաջին այն է, որ իհարկե մեր ազգի թշնամիներին դուր չի գալիս այն, որ մենք շատ հանգիստ, հանդարտ, քաղաքակիրթ, ուրեմն քաղաքակիրթ ազգերին բնորոշ կերպով ենք անցկացնում նախընտրական այս ժամանակահատվածը, և իհարկե դա ոմանց համար տհաճ ակնկալի էր, որովհետև Հայաստանում ընդունված այսպես ասած թեժ ինչ-որ բաներ անցկացնել, այն դեպքում, որ կարծում եմ, որ այս ընթացքը, որը մենք ունենք, շատ ավելի բնորոշ է մեզ, որպես ազգի, քան թե ուրեմն այդ երբեմն ավելորդ և անիմաստ թեժություն։ Որոշ դեպքերում մեր թշնամիներին իհարկե դա ձեռք չի տալիս, և նրանք փորձեն, վստահ ենք, փորձեն կազմակերպել ծառայանքներ, փորձեն կազմակերպել բախումներ, փորձեն կազմակերպել, որպեսզի մեր այս հանդարտ և քաղաքակիրթ ընթացքը փոխեն և ցույց տան աշխարհին, որ մենք ուրեմն այս կերպ չենք կարող։ Ուզում եմ նախազգուշացնել, որ նման դեպքեր, ինչ եմ ես ասում, որ եղել են, կարող են լինել, որովհետև ժամանակին մենք տեսել ենք, որ ամեն ինչ արվել է, որպեսզի շեղվի, ասենք քաղաքակիրթ ընթացքը, վերցրեք այն դեպքը, որը տեղի ունեցավ նախորդ ընտրությունների ժամանակ պարոն Հայրիկյանի հետ, անկասկած դա նպատակ ուներ, մեկ նպատակ ուներ ընտրությունները խճճել և տանել այլ ճանապարհով։ Երկրորդ շատ կարևոր հանգամանք, որ ուզում եմ խոսել այդ մասին, որը առանձնահատուկ է այս նախընտրական շրջանի համար, դա այն է, որ մենք ապրում ենք մեր մեծ տարածաշրջանում, որը որ կարելի է ընդհանրել որպես մեծ մերձավոր արևելք, այդ տարածաշրջանում կարգավորման գործընթացներ են գնում և շատ անսպասելի համագործակցության ուրեմն ձևաչափեր են առաջ եկել, որոնք մինչ այդ դժվար էր ընդհանրապես պատկերացնել, ասենք Ռուսաստան, Իրան, Թուրքիա, Սիրիայի հարցում, հա, որ այդ երեք երկրները միշտ իրավեք ունեցել են բազմաթիվ խնդիրներ, կամ ուրեմն Սիրիայի հարցում, Եմենի հարցում, Արաբական աշխարհի կարգավորման հարցում տեղեր ունենում շատ խոշոր փոփոխություններ, և մենք դա տեսնում ենք, և այդ առումով մենք տեսնում ենք նաև, որ Լեռնային Ղարաբաղի շրջանում, Լեռնային Ղարաբաղի շուրջ ոչ միայն լարվում է իրավիճակը, այլև գնում են գործընթացներ, նրանք շատ արագացան վերջի շրջանում, որովհետև այսպես ասած մեծ գլոբալ կարգավորման ընթացքում, երբ որ բազմաթիվ կողմեր ճշտում են իրենց ներկայությունը մեր տարածաշրջանում, Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը նույնպես ուրեմն արագանում է, գոնե բանակցային գործընթացը դրա շուրջ։ Մենք տեսանք, որ ընդամենը մի քանի օր առաջ վերսկսվեց խոսակցությունը հայ-թուրքական կարգավորման վերաբերյալ, և Ռուսաստանի նախագահ Լավրովը հայտարարեց, որ երբ որ Հայաստան և Թուրքիան կվերսկսեն բանակցային գործընթացը, Ռուսաստանը մեզ կաջակցի։ Այսինքն շատ դուրս գործընթացներ են գնում, և ելի եմ ուզում ասել, որ այս գործընթացներում մեր թշնամիները կուզենային, որ Հայաստանը լիներ ավելի թույլ, ավելի պարակտված, ավելի բաժանված, և ուրեմն չտեսներ, մորանար, Հայաստանը մորանար, հայ ժողովուրդը մորանար իր առջև եղած ծառացած հիմնական խնդիրները, այսինքն մեր ազգի անվտանգությունը, մեր երկրի ամբողջականությունը, մեր պաշտպանվածությունը, և ուրեմն տրվեր
ի վերջո ինչ որ մի աթորների այսպես այդ բաժանման գործընթացին եւ դրանով իսկ թույլացած հանդես գալ այն ուրեմն գործընթացներում, որը մենք տեսնում ենք շուտ։ Եվ երրորդ կարևոր հանգամանքը, որ ուզում ասել, որը որ առանձնացնում է մեր ներկայիս ժամանակահատվածը, դա համաշխարհային ուրեմն կարգերի փոփոխման երևույթ է տեղի ունենում Թրամփի ընտրվելուց հետո Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնը։ Անկասկած այսօր որոշակի և անորոշություն կա այդ առումով և պայքարը պահպանողականության և ծայրահեղ լիբերալիզմի միջև ստացել է նոր ընթացք, նոր փուլ Թրամփի ընտրությունից հետո։ Թրամփը, որը ուրեմն ներկայացնում է ավելի շատ և ավելի շուտ պահպանողական ուրեմն գաղափարախոսությունը, այսօր տեսնում ենք ինչպես է բախվել ուրեմն այդ իր լիբերալ նախկին ուրեմն շրջանակների հետ, որոնք տիրապետում էին ոչ միայն Միացյալ Նահանգները, այլ կարելի ասել ամբողջ աշխարհում ունեն գերակշռություն, և այն, որ այսօր ռեֆորմիստական տրամադրություններ են նկատվում ոչ միայն Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ, արտաքին և ներքին, այլ գաղափարախոսության մեջ, քաղաքակրթական մոտեցումների մեջ, բացի դրանից ՆԱՏՕ-ի վերափոխման խնդիր է դրված ըստ էության, Եվրամիությունն է անցնում շատ դժվար փուլ և այլ և այլ, այս ամենը իհարկե իր արձագանքը ունենալու է, ունի և ունենալու է նաև մեր տարածաշրջանում և մասնավորապես Հայաստան։ Այս երեք արմտամետ լիբերալ ուժերը բազմաթիվ են, դա և երկն է, և օրոն է, և ազատ դեմոկրատներն են, և հակն է, և ազգային վերածնունդն է, այդ բոլոր ուժերը մեզ առաջարկում են, այսպես ասած, մի փոքր արդեն հնացած երևի Թրամփից հետո մոդել, դա ուրեմն արևմտյան զարգացման վեկտորն է, և բնականաբար դա հետ կապված այն քաղաքակրթական կամ ուրեմն փոփոխություններն են, որոնք ենթադրում են այդ վեկտորի ուղղությունը վերցնելը։ Եվ կան երեք հուսահատություն, որոնք առայժմ, այսպես ասած, հստակ չեն ներկայացնում, կամ չեմ անդրադառնում ընդհանրապես այդ հարցերին, դա ուրեմն Ծառուկյան Դաշինքն է, Կոնկուսը և ՀԵԴ-ն, որոնք մի փոքր, այսպես ասած, այս հարցության մեջ վառ արտահայտված չեն։